Փետրվարի 14-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ու իր ընտանիքը կրկին շրջում էին Ադրբեջանի տիրապետության տակ անցած հատվածներով։ Բերձորի և Քաշաթաղի շրջաններում էին։ Ադրբեջանի նախագահը որոշել է մի քանի միջոցառումներ անցկացնել այդ շրջաններում, որոնց նպատակն է ըստ նրա վերականգնել տարածքները դրանք վերաբնակեցնելու համար։ Ալիևը վերականգնման աշխատանքների շարքում կարևորել է էլեկտրաէներգիայի մատակարարումը։ Նա Լեռնային Ղարաբաղի Բաքվի վերահսկողության տակ անցած Քաշաթաղի շրջան կատարած այդ ընթացքում ցել է Ծաղկաբերդ գյուղում նոր կառուցված հիդրոէլեկտրակայանը, նաև հայտարարել է Ֆիզուլիի շրջանում Փորադիզ Աղբենդ երկաթուղու կառուցման մեկնարկի մասին։ Երկրորդ Արցախյան պատերազմի մեկնարկից առաջ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող երկաթուղու վերջին կայանը Հորադիզում էր, դրանից հետո սկսվում էր Արցախի տարածքը արդեն հայկական տիրապետության տակ Ֆիզուլիի և Վարանդայի շրջանները։ Այժմ երկաթգիծը Հորադիզով անցնելու է Արաքսիափով և Իրանի սահմանով դեպի Աղբենդ գյուղ Կովսականի շրջան, որից հետո սկսվում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզը։ Այսպիսով Ալիևը քայլ է անում դեպի Բաքու, Հորադիզ, Մեղրի, Նախիջևան երկաթուղու կառուցման ուղղությամբ։ Իսկ այս ընթացքում էլ Ադրբեջանի նախագահը խոսել է բանակցային գործընթացի մասին, որը ընթացել է մինչև 2018 թվականը, պատմելով, որ բանակցությունների ժամանակ հայկական կողմը երբեք չի ցանկացել վերադարձնել Լաչինի և Քելբաջարի շրջանները, և որ դա բանակցություններում պայմանավորվածության բացակայության հիմնական պատճառն էր։ Ալիևի հայտարարությունը գալիս է ևս մեկ անգամ ապացուցելու, որ Մինսկի խմբի համանախագահների շրջանակներում տեղի ունեցող բանակցային գործընթացում մինչև 18 թվականը Հայաստանի կողմից արձանագրված հաջողություն էր, որ միջազգային հանրությունը սատարում էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին և նախորդ իշխանությունների բանակցային հմտությունները բավարարում էին, որպեսզի Արցախի ժողովրդի արդարացի պահանջը միսուարիուն ստանար բանակցային փաթեթում որպես Ադրբեջանի առջև դրվող պարտավորություն և պահանջ։ Այստեղից հարց է ծագում, որքանով է տրամաբանական քայլ կատարել Հայաստանի ներկայիս վարչապետը, ջուրը նետելով բանակցային գործընթացում զգալի հաջողությունների հասած ամբողջ ընթացքը և որոշում կայացնելով սկսել այն իր սեփական կետից։ Ինչպես համոզվեցինք, մեր թողարջառանգությունը Արցախյան հակամարտության կարգավորման համար լավագույնն էր, քանզի ներառում էր Արցախի անկախության ճանաչման միջազգայնորեն ընդունված հրամայականը, քանզի Հայաստանի և Արցախի միջև նախատեսում էր ոչ թե միջանցք, այլ ընդհանուր ցամաքային սահման, ինչպես այսօր Ալիևը խոստովանեց, Քելբաջարն ու Լաչինը պետք է մնային իր բնորոշմամբ հավերժական հայկական տիրապետման տակ, և իհարկե նաև պետք է տրվեին անվտանգային երաշխիքներ։ Ալիևի մյուս դիտարժան հայտարարությունն էլ այն է, որ նա փաստացի սպառնում է Հայաստանին իդեմս, ինչպես ինքն է անվանում, ռևանշիստների։ Այլևս զարմանալի չէ, որ բոլոր առողջազգային ուժերին, այսօր էլ նույն հայ ժողովրդին փորձում են փակցնել ռևանշիստի կամ ֆաշիստի պիտակը, ոչ միայն Նիկոլ Փաշինյանի համակիրները, այլ նաև ադրբեջանցիները։ Այս պարագայում ևս նրանց խոսքերը նույնն են։ Թե Փաշինյանին, թե Ալիևին հանգիստ չի տալիս այն հանգամանքը, որ թեպետ իրենք համատեղ ուժերով այս պահի դրությամբ նվաստացրել են մի ամբողջ ժողովուրդ, վերացրել են փաստացի Արցախյան պետականությունը և հիմա չոքել են Հայաստանի Հանրապետության պետականության կոկորդին, ժողովրդի ճնշող մեծամասնությունը և առողջ քաղաքական ուժերը դրա հետ համակերպել չեն պատրաստվում, և Ալիևյան հոխորտանքները նաև աջակցության յուրահատուկ ձև էին Նիկոլ Փաշինյանին, որպիսի Հայաստանի ներսում արժանապատվության վերականգնման, պատմական արդարության վերականգնման համար պայքարող քաղաքական ուժերը և ժողովրդի մեծամասնությունը չկարողանա հասնել իր նպատակներին։ Այս խոսքերով Ալիևը փաստացի խոստովանեց, որ պարտվում էր բանակցային գործընթացը և որ որոշում կայացրեց հարցը լուծել ռազմական ագրեսիայով։ Սա նաև Ալիևի հերթական ինքնախոստովանությունն էր այն մասին, որ տապալելով բանակցությունները, Ադրբեջանը Հայաստանում նոր իշխանության եկածների կողմից կարողացավ այնպիսի տպավորություն ստանալ միջազգային հանրության մոտ, որ իրեն ներվեց այս պահի դրությամբ առնվազն ռազմական ագրեսիան Արցախի և Հայաստանի ժողովրդի դեմ։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Arnews.